Երեկ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում տեղի ունեցավ «Խազար» երաժշտական մրցանակաբաշխությունը, որտեղ մի շարք հայտնիներ լավագույնի տիտղոսին արժանացան։ Նախքան նոմինացիաներին անցնելը կար Կարմիր գորգի արարողությունը, որի ժամանակ հաղորդավարուհի Մանե Գրիգորյանն ու երաժիշտ Armenian Navy Band-ի թմբկահար Արման Մնացականյանը միասին են եղել։ Այսօր Մանեն հրապարակել է տեսանյութ, որտեղ ակնհայտ երևում է, որ իր և Արմանի հարաբերություններն ավելին են, քան ընկերությունը։ Հետևորդները նկատել ու մեկնաբանություններ են գրել Մանեի աչքերում առկա փայլի մասին, ինչպես նաև երջանկություն մաղթել և իրենց ուրախությունը հայտնել անսպասելի լուրի առթիվ։ Տարվա լավագույն երգիչ ճանաչվեց Էրիկ Կարապետյանը, իսկ Սոնա Ռուբենյանը դարձավ տարվա լավագույն երգչուհին։ Լավագույն երգ ու տեսահոլովակ էլ ճանաչվեց Արամեն Պետրիի «Երևի» կատարումը։ Սոնա Ռուբենյանին տարվա լավագույն երգչուհու մրցանակը հանձնեց Սիրուշոն։ Սոնան էլ չկարողացավ զսպել հուզմունքը, դահլիճում էին նաև երգչուհու ծնողները։ Սոնա Ռուբենյան։ Ինձ համար, կներեք, հուզված եմ, ինձ համար շատ անսպասելի էր, բայց շատ ուրախ եմ։ Ուզում եմ շնորհակալություն ասել Ակադեմիային այս ահռելի մեծ աշխատանքի համար։ Նշենք, որ երգչուհին իր վերջին հարցազրույցներից մեկում, որը տվել էր Նազենի Հովհաննիսյանի «Կամուրջներ» հաղորդաշարին, խոսել էր հարսանիքից հետո իր հասցեին հնչող քննադատությունների ու ամենատարբեր մեկնաբանությունների մասին։ Անձնական հարաբերությունների հետ կապված ոչ մեկի հետ չեմ կիսվում, բացի այն մարդուց, ում հետ կան այդ հարաբերությունները։ Այսինքն, եթե խնդիր ունենք, խոսելով ենք լուծում, բայց դա դուրս չի գալիս մեր փոքրիկ ընտանիքի սահմաններից։ Իմաստ չկա ծնողներին խառնելու այդ ամեն ինչի մեջ, որովհետև 10 րոպեից շատ հարթ է լինելու ամեն ինչ։ Սկզբում կային բարդություններ, ինչպես յուրաքանչյուր տարբեր ասպարեզի, տարբեր աշխարհայացքներ ունեցող մարդկանց դեպքում, բայց ես շատ ուրախ եմ, որ մեզ քիչ ժամանակ պահանջվեց իրար ուսումնասիրելու, և ինքն էլ հասկացավ, թե էս ամեն ինչը ոնց է դասավորված, ու արդեն շատ հանգիստ է այս ամեն ինչի հետ կապված։ Վստահությունն ամենակարևորն է այս ամեն ինչի մեջ, իրար վստահելն ու սիրելը հավասարապես կարևոր են հարաբերություններում։ Ես տեսել եմ, որ ավելորդ խնդիրներ, ինտրիգներ չեն եղել ընտանիքում, որտեղ ես մեծացել եմ, վայրկյանների ընթացքում ամեն ինչը հարթվել է։ Ես էլ երբեք չեմ ուզի իմ ընտանիքում ավելորդ լարվածություն մտցնել, ընտանիքի հանգստությունը ամենակարևորն է։ Սոնայի և ամուսնու Էմիլի հարսանեկան արարողությունը երկար ժամանակ հանրության քննարկումների կենտրոնում էր։ Բարեմաղթանքներից զատ եղան նաև քննադատություններ, որոնք կապված էին Սոնայի հարսանեկան զգեստի հետ։ Թեմայի մասին խոսելիս երգչուհու մայրը նշել էր. «Եթե ես իմանայի, որ ինքը ուշադրություն է դարձրել, տրամադրության անկում է եղել, անմիջապես կհարթեի ու կանցներ կգնար»։ Իսկ ահա Սոնան պատմել էր. «Ուղղակի ես չէի կարողանում պատկերացնել, ուղեղիս մեջ չէր տեղավորվում։ Ես կես ժամը մեկ գնում էի կուլիսներ, լավ լացում էի, հետո ժպիտը նկարում էի դեմքիս, գալիս էի, որովհետև 650 հյուր ունեինք, ասում էի՝ տուն եմ գնում»։ Ես կասկածներ ունեմ։ Ես կարծում եմ դու ես։ Չէ։ Մաման է, իրա մաման է, հենց։ Մաֆիա լավ է։ Տա, դուք ասեք, տա, թե չտա։ Էս երգող չկա։ Գեղեցիկ մաշիկս, վարդ կոշիկս, վարդ կոշիկս, վարդից գեղեցիկ մաշիկս։ Անուշիկ Ալավերդյան։ Ինձ տվեք իմ վարդ կոշիկս, վարդից գեղեցիկ մաշիկս, վարդ կոշիկս, վարդ կոշիկս, վարդից գեղեցիկ մաշիկս։ Բրավո։ Մաշիկս, Ավելին կարող ես։ գեղեցիկ մաշիկս, մաշիկս, վարդ կոշիկս։ Բրավո։ Ասենք շնորհավոր, ասենք շնորհավոր, ասենք շնորհավոր, ասենք։ Ապրես։ Հարս եմ գնում տանից հեռանում, 17 տարեկան, նանի ջան, ասենք շնորհավոր, ասենք շնորհավոր, ասենք շնորհավոր, ասենք շնորհավոր, մեր նոր հարսի։ Գնա։ Հենց հիմա դիլն էր երեխու Ստեղ են դնում։ Հետո հանենք եկեղեցի։ Հենց հիմա դրեք։ Կախարդած այլամրացյալ զորությամբ Սուրբ Խաչի քո փրկեցին ամենայն որոգայթից սատանայի, եւ քեզ վայել է փառք, իշխանություն եւ պատիվ, այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից ամեն։ Տերի զորության քում ուրախ եղիցի, թագավորի փրկության քում ցնծաց ծեհուր։ Լուր դուստր եւ տես զի ցանկացաւ թագաւոր Գեորգո։ Առեալ ձեռն Եվայի դառնան։ Եւ դու, դուստր իմ հարս, մինչեւ հիմա հնազանդ ես այս պարոնին, որ ամուսին պէտք է դառնա։ Հնազանդ ես այս պարոնին, որ ամուսին պէտք է դառնա։ Եւ հնազանդ ես այս պարոնին, որ ամուսին պէտք է դառնա։ Տէր ողորմեա, Տէր ողորմեա, Տէր ողորմեա, օրհնեալ ես Տէր Աստուած, արարիչ ամենայն արարածոց, որ դու միայն ես բարերար եւ կարող, որ արարես ամենայն արարածս։ Պտղաբերություն որդեծնութեան սոցա, ի ժառանգութիւն վարուց առաքինութեան ի փառս ամենասուրբ անուան քո։ Տէր Աստուած մեր, Տէր պաշտպան ծառայից քոց եւ տուն ապաւինիս ամենայն աղուորս կենաց սոցա։ Փրկեաս լուսաւորութի խորհրդով։ Երեք։ Հեյ! Նայ ներքև։ Սոնայությամբ դանդաղ, դանդաղ է շարժվում, շատ դանդաղ։ Եմ Ռաֆոյի մոտ, մի հատ նայ, ոնց է դիմավորել։ Փուչիկները։ Վայ, Ռաֆո։ Երեկ նորը մեկը գրել է հրթիռ է դրել։ Գրել է մի հատ վախացրել է Տաթոյին։ Ասեմ չեք հավատա, բայց հարսից շուտ եմ հասա։ Գիտեմ բոլորդ ուրախ եք, ես էլ եմ շատ ուրախ։ Մինչև ուշ գիշեր ժամանակ եք ունենալու։ Միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն, Տերի զորության ու ուրախ եղիցի թագավորի փրկության ցնծացվեցի։ Լուր դուստր եւ տես զի ցանկացաւ թագավոր Եհովա։